Շատ շատ։ Էս ա, հա, լավ։ Ժողովուրդ, այսօր քննչական կոմիտեի նախագահի մոտ էլ, քննիչի մոտ էլ Տիգրան Օլոպապյանը եւ ես հայտարարել ենք, որ հիմնական այս հավաքի, կարծում եմ բոլորի հիմնական հավաքվելու նպատակը այն է, որ ոստիկանները պետք է ձերբակալվեն։ Այս պահի դրությամբ առկա են ոստիկաններին ձերբակալելու հիմնավոր հիմքեր, օրենսդրական, օրինական հիմքեր, ես մենակ ես չեմ այս կարծիքը արտահայտում, այստեղ բազմաթիվ իրավաբաններ կան, ովքեր կիսում են իմ հետ այս կարծիքը։ Բայց ոստիկանները ձերբակալված չեն։ Ես հիմա վաղն էլ ենք այսպես հավաքվելու, ասենք դե ոստիկանների առ 30 ենք սպասում, առ 30-ից հետո կրկին ոստիկանները չեն ձերբակալվելու, մի հատ էլ ոստիկանները պիտի փորձաքննության ենթարկվեն։ Այսպես մինչև գործը դատարան գնալ կամ չգնալ հարցը քննարկվելը հավաքվելու ենք, այնուհետև կարճման առջև կանգնենք եւ ասենք, բա այս հավաքների իմաստը ինչու՞մն էր։ Եթե բոլորդ հավաքվել եք այստեղ ոստիկաններին ձերբակալելու կամ ոստիկաններին պատասխանատվության ենթարկելու պահանջ ներկայացնելու նպատակով, ես ձեզ վստահեցնում եմ, որ մոտ ապագայում ոստիկանների ձերբակալում չի լինելու։ Ուստի որոշեք դուք հետագա ձեր անելիքները։ Ես գործով օբյեկտիվ եւ արդար նախաքննություն ընդհանրապես չեմ տեսնում։ Չեմ տեսնում պայմանավորված այն հանգամանքով, որ մինչեւ հիմա որևէ ոստիկան ձերբակալված չէ։ Իրավական հիմքերի առկայության դեպքում։ Արդարություն, ճիշտ, ճիշտ քննարկի։ Պարոն, հա։ Հիմա դուք որոշեք, այ ես, քանի որ բոլորին այս հարցը հետաքրքրում է, թվում նաև լրագրողներին, նաև ոստիկաններին։ Ես հարց եմ հնչեցնում, ինչ ենք անում, տներով թե մնում ենք։ Մնում է, մնում է։ Ինչ։ Տիգրան։ Ես ամենաշատ ասել է, ես դե հարց բանկի տարածքում ինքը նախկինում հանցագործություն ինքը ասել է Այ եկեք այսպես պայմանավորվենք։ Տիգրան, դու այսօր այս հավաքի մասնակիցները այսօր այստեղ եկել են քեզ աջակցելու նպատակով։ Ես նախ մեկ անգամ եւս խնդրելու եմ բոլորս միասին ցույց տանք, որ Տիգրանի հետ ենք։ Մենք Տիգրանի հետ ենք, չէ՞։ Հիմա դու այսօր քննչական կոմիտեի քո այցից գոհ ես, այսինքն մարդկանց խնդրում ես գնան տներով, թե դու քո նպատակին չես հասել։ Եթե քո նպատակին չես հասել, ես բոլորի անունից վստահեցնում եմ քեզ, որ մարդիկ պատրաստ են այստեղ քո հետ մնալ եւ քո հետ միասին շարունակել պայքարել։ Հիմա դու այսօր քո նպատակին հասել ես, դու գոհ ես այսօրվա, այսօր օրը ինչպես ես ամփոփում, գոհ ես, որ դեռևս ոստիկանները չեն ձերբակալել, թե ուզում ես, որ ոստիկանները ձերբակալվեն։ Միանշանակ ուզում եմ ոստիկանները ձերբակալվեն։ Վերջ, ուրեմն մնում ենք այստեղ ոստիկանների ձերբակալելու պահանջով։ Մեր պահանջը էսքան է, չենք ցրվելու այնքան ժամանակ, քանի դեռ ոստիկանները չեն ձերբակալվել։ Մեր ոստիկանությունը պիտի մաքուր լինի։ Մաքուր։ Միշտ օկուպացիա։ Դա հանրապետություն է, հանրության պետություն։ Էլի ընկերներ, որպես բողոքի նշան առաջարկում ճանապարհը կապի, կես ժամ կապած պահի, թող ինքինանք, որպեսզի ստեղ մինչև գիշեր մնանք։ Հարկավեր չի լավ, մինչև գիշեր ստեղ կմնանք։ Դե կուլտուրնիկ են, ասի, ինչ սառած սկսել։ Այսօր ճանապարհը փակում։ Կես ժամ կենանք, գնանք էդ նորից գնանք։ Կես ժամով ճանապարհ փակել չի լինում, մնացեք Իսկ ինչի համար չի լինում։ Դե մի րոպե մի հատ պատասխանեք, պարոն։ Մնացեք հավաքի Ինչի համար չի լինում ճանապարհը։ Ազատ տեղաշարժ է սահմանափակ։ Մի րոպե, դե լինի ձեր հետ։ Ինչի համար չի կարելի ճանապարհը փակել։ Որովհետև ազատ տեղաշարժ է Կներեք, կներեք, ներողություն էլի, պարոն փոխգնդապետ, կներեք։